Հարևցես, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահական հրճակագիր Արևմտյան Հայաստանի գոմե ցեղասպանության հանցակործությունը կանխարգելելու եւ պատժելու մասին մագի պայմանագրության վավերացման վերաբերյալ։ 2023 թվականին Արցախի մեջ կարդացրեցին 1 միլիարդ կիլովատ ժամ էլեկտրոնականություն։ Գերմանիոս կշացումը Թուրքիային S-400-ի վերաբերյալ։ Պլաստիկ թափոններու նոր հասցեն Թուրքիա։ Հարցագումներ Սուրիո մեջ, ժուղը 100-ամյա ցեղասպանության վգան, Արամ Խաչատրյանի 15-րդ հոբելյանական փառատոնը։ Թուրքիա կողմի հայրութեմ կատարված ցեղասպանության հանցակործության բաստոնական հաստատման մասին թերկական պետությունը վերջապես իր նախագահի 2019 թվականի ապրիլի 24-ի ելույթի միջոցով հաստատեց, որ հայ ժողովրդին թեմ իրականացուցել է ցեղասպանության հանցակործություն։ Այդ ելույթով Թուրքիա նախագահը բացահայտ կերպով հայտարարեց, որ զինված խմբավորումներու եւ անոնց կողմնագիցներու արդակսումը ամենախելամիտ որոշումը եղած էր, որ կարելի էր ընդունել այդ ժամանակահատվածին։ Այս արտարացման զոհկացին եւ արդակսվեցան մոտ 2 միլիոն հայեր։ 260 փանացեվով ստորակրմանի վավերացման առաջարկված ցեղասպանության հանցակործությունը կանխելու եւ ադոր համար բադիժի ընդարգվելու մասին պայմանատրությունը ընդունվել է մագի գլխավոր ժողովի կողմէ 1948 թվականի թեկտեմբեր 9-ին, ուժի մեջ մտերը 1951 թվականի հունվարի 12-ին։ Ցեղասպանության հանցակործության կանխարգելման եւ պատժման մասին պայմանատրության երկրորդ հոդվածը։ Սույն պայմանատրության մեջ ցեղասպանությունը կնշանակի հետևյալ գործողություններ են որևէ մեկը կատարված ազգային, էթնիկական, ցեղական կամ գրոնական որևէ խումբի թեմ, որպես այդպիսին լրիվ կամ մասնագի ոչնչացման մտադրությամբ։ Այբ այդ խումբի անդամներուն սպանությունը, փեն այդ խումբի անդամներուն մարմնան լուրջ վնասվածքներ կամ մտավոր վնաս պատճառելը, քիմ որևէ խումբի համար միդումնավորը ստեղծումը կյանքի այնպիսի պայմաններով, որոնք ուղղված են անոր լրիվ կամ մասնագի ֆիզիկական ոչնչացման, թա այդ խումբի միջավայրը ներս մասնակցության կանխելուն միտված միջոցներ ու իրականացումը, եթե երեխաներու փրնի փոխանցումը մարդկային մեկ խումբ են մույսին։ Այս հիմքով մենք կոչ կնենք միջազգային հանրության բոլոր խորհրդարաններուն եւ կառավարություններուն այս միջադեպը քրանցել որպես պաշտոնական ծանուցում եւ անհրաժեշտ քայլեր ցեռնարկել պայմանատրության հոդվածի փոխանցական իրականացման ու բոլոր այլ պատժամիջոցներու հոդվածներուն վերաբերյալ եւ ստիպել Թուրքիային գերելու բոլոր իրավական եւ քաղաքական հետևանքները։ Արևմտյան Հայաստանի պետությունը ջանցված է որպես անկախ եւ ինքնիշխան պետություն 1920 թվականի հունվար 19-ին Փարիզի վեհաժողովի ժամանակ թաշնագիտ ծերություններ ու քերակույն խորհրդի գոմե դե ֆակտո, իսկ 1920 թվականի մայիսի 11-ին Սանրեմոյի վեհաժողովի ժամանակ դե յուրե գտիմե միջազգային հանրության բոլոր խորհրդարաններուն եւ կառավարություններուն ցեղասպանության հանցակործության ճանաչման վերաբերյալ գոչով, որ շարունակվեր է նաև Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահի իրավարար որոշումեն հետո 1920 թվականի նոյեմբեր 22-ին, որ կվերապերի Հայաստանի եւ Թուրքիա միջև միջազգային սահմանին ուղիղ պատճառներեն մեկն է Թուրքիա կողմը իրավարար որոշումը չկատարելու եւ բոլոր այն երկրներուն, որոնք այս արդիվ թիմեր են Միացյալ Նահանգներուն։ Այս հրճակագիրի փոխանցակությունը միջազգային հանրության ներգացնելով մենք միևնույն ժամանակ կհայտարարենք, որ Արևմտյան Հայաստանի պետությունը պատրաստ է ստանցնելու բոլոր իրավական եւ քաղաքական բարդականությունները, որպես միջազգային հանրության օրինական գործընկեր, օրինակիցներու պայմանատրություններու եւ միջազգային պայմանագրերու գիրառման հարցով։ Մենք կհավատանք, թե ժամանակն է, որ բոլոր քաղաքագիրտ երկրները ազնիվորեն եւ կորզնականորեն կանգնին Արևմտյան Հայաստանի պաշտոնական իշխանություններու կողքին, որ համաձայն 1907 թվականի ՀԿ-ի պայմանատրության կներկայացնե Թուրքիա կողմը բռնակրված Արևմտյան Հայաստանն ու իրենց հայրենիքեն զրկված հայ ժողովրդին։ Հայաստանի Հանրապետության իրավունքները միջազգային ճանաչման հասել են 1920 թվականին Արևմտյան Հայաստանի տարածքին Սույն հրճակագիրի փոխանցակության աջակցությամբ, որ առաջին քայլը կհամարվի միջազգային արդարադատության հասնելու գործով։ Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Ապրիլի 29-ին Շուշիի տեխնոլոգիական համալսարանի հոգապարծուներու խորհրդի նախագահ Արայիկ Հարությունյանը բույն մեջ հանդես եկել է Արցախը որպես էներգետիկ անկախ երկիր թեմայով հասախոսությամբ։ Անդրադառնալով Արցախի էներգետիկ անկախության պատմության, Արայիկ Հարությունյանը մասնավորապես նշել է, որ 2000-2007 թվականներուն Արցախի մեջ կարդաթրվեր ընդամենը 90 միլիոն կիլովատժամ էլեկտրոնականություն, իսկ սպառումը կգազմեր ավելի քան 200 միլիոն կիլովատժամ։ 2019 թվականին կսպասվի 522 միլիոն կիլովատժամ արդատրություն, սպառումը 385 միլիոն կիլովատժամ, իսկ 2023 թվականին կգանխադեսվի 1 միլիարդ կիլովատժամ էլեկտրահոսանքի արդատրություն, սպառումը մոտ 500 միլիոն կիլովատժամ։
Անկարայի մեջ Գերմանիո տեսման էրտմանը հայտնելով Գերմանիո մասնակցությունը Ամերիկա Միացյալ Նահանգներու մտահոգություններուն ռուսական S-400 քնելու հարցին վերաբերյալ Թուրքիայի նախազգուշացուցերը։ Անսեր է, որ եթե Թուրքիան հաշվի չառնի այն համագարքերը, որոնք համադեղելի չեն ՆԱՏՕ-ի հետ, ապա ստիպված պիտի լա ԱՏՕ-ր համար պատասխան տալու։ Գերմանիան հանդես եկավ S-400-ի ճգնաժամին վերաբերյալ, որ գշարունակեր աջիլ Ուաշինգտոնի և Անկարայի միջև։ Ըստ որուն, Թուրքիա Ռուսաստանեն S-400 հագաուտային պաշտպանության համագարկերու քնումը մեծ անհանգստություն առաջացուցած է Գերմանիո կառավարության մոտ։ Մարդին Էրտմանը նշելով, որ Գերմանիան գեգիսե Ամերիկա Միացյալ Նահանգներու և ՆԱՏՕ-ի մյուս գործընկերներու մտահոգությունները նախատեսված քնման մեջ, շարունակեց՝ յուրաքանչյուր երկիր ազատ է զենքի համագարկեր քնելու հարցով, սակայն եթե այդ համագարկը անհամադեղելի է ՆԱՏՕ-ին, ապա Թուրքիան ԱՏՕ-ի հետևանքներուն համար պետք է պատասխանատվություն գրե։ Նախագահի խոսնակ Իբրահիմ Քալենը հայտնեց, որ Թուրքիան վերջին 10-11 տարիներու ընթացքին փորձեր է ձեռք բերել ամերիկյան Patriot հակահրթիռային պաշտպանության համագարկեր, և S-400-ի քնման որոշումն ալ մեկ օրվա հարց չէ եղած։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու փոխնախագահ Մայք Պենսը հայտարարել է Թուրքիա կողմը S-400-ի քնումը ՆԱՏՕ-ին դեմ գենթադրել չափազանց մեծ փորձություն։ Եթե Թուրքիան շարունակե ձեռք բերել S-400, ապա պիտի ստիպվի F-35-ի ձեռքրեն դուրս գալու վտանգին առջև։ Թուրքիան պետք է անպայման ընդրություն գտարե, Անկարան գտնե, որ այդ արդեն վերջնական համաձայնություն է, հետադար ճանապարհ չկա։ Ըստ Greenpeace-ի զեկույցի, Չինաստանի 2018 թվականի որոշմամբ կարգիլ է արդերկրյան պլաստիկ թափոններու ներմուծումը։ Այդ որոշումեն հետո Թուրքիան մեկներ է այն նոր հարցերեն, որոնք կգնեն պլաստիկ թափոններ։ Թուրքը պլաստիկ թափոններու ներմուծման ավելցեր է 5 անգամ։ Greenpeace East Asia-ն այսօր հրապարակել է 2016-2018 թվականներում պլաստիկ թափոններու համաշխարհային արևդուրի դվյալները և Չինաստանի պլաստիկ թափոններու ներմուծման արգելքի հետևանքները վերնակիրով զեկույցը։ Զեկույցը գներարն է 2016-2018 թվականներու ընթացքին պլաստիկ թափոններու ներմուծմամբ և արդահանմամբ զբաղող 21 երկիրներու դվյալները։ Ամերիկա Միացյալ Նահանգները, Գերմանիան, Մեծ Բրիտանիան և Ճապոնիան գլխավորեն պլաստիկ թափոններ արդահանող երկիրներուն ցանգը։ Թուրքիան ամսական թափոններու ներմուծումը 2018 թվականի սկիզբը հասցուցել է 33,000 տոնի, իսկ դարվա կեսին իջել է 20,000 տոնի և մնացել է հաստատուն։ Պետությունը որևէ սահմանափակումներ չի գիրառած ներմուծվող պլաստիկ թափոններու նկատմամբ։ Greenpeace East Asia Campaign-ը աշխատագիծ Քեյթլինը գսել, որ պլաստիկ աղտոտման թե միակ լուծումը պլաստմասի արդատրության սահմանափակումն է։ Գրգին քնթագոզության ենթարկվել են Հալեբի Լատակիո և Համայի շրջանները, քնթագոզության ենթարկվել են Ռուեյսետ, Իսկենդերը, Սկալպիա և Մասաս նապանակավայրերը, հրթիրագոզման ենթարկվել է Հալեբի հետազոտական կետրոնը։ Խալսակյողին մեջ տեղակայված ապեկչական խումբերը հարցակեր են Հալեբի հարավային արվարձաներուն վրա, մինչ այդ հաղորդվել է, որ երկար ընդմիջում է ետք տեսաուղերձ հրապարակվել է Դաեշը, որ ելույթ ունեցել է ապեկչական խմբավորման ղեկավար Աբուբակր ալ-Բագդադին։ Տեսաուղերձով ան անդրադարձել է Շրի Լանկայի ապեկչության, որ ահապեկիչներու պատասխանը եղած է փաղուզի մեջ դաշնակից ուժերու կողմէ Դաեշի զինյալներու լիակատար ոչնչացման։ Պատմամշակութային արգելոց Թանկարաններու և պատմական միջավայրի պահպանության ծառայություն ԲՈԱԳ-ի հրադարակած ջուղահարյուրամյա ցեղասպանության վկան քարալեզու ալբոմն արդեն ընթերցողի սեղանին է։ Ապրիլի 29-ին Բուկինիստ գրախանութի սրճարանի մեջ տեղի ունեցավ ալբոմի շնորհանդեսը։ ԲՈԱԳ-ի աշխատագիծ Աշոտ Մովսիսյանի և Արշակ Փանոսյանի գազմած ալբոմին մեջ ներառնված են ԲՈԱԳ-ի ներս պահպանվող Արամ Վրույրի 20-րդ տարածքի սպի ջուղայի հայկական քերեզմանադան խաչքարերու լուսանգարները, քիդական ու պատմական տեղեկություններ։ Քիրքին գից ներկայացված է նաև ջուղայի խաչքարերով ոչնչացման մասին պատմող 21-րդ տարի վանդալները, երալեզու, հայերեն, ռուսերեն, անգլերեն վավերագրական ֆիլմի «Խդասկավարակը»։ Արամ Խաչատրյանի ժառանգությունը ամբողջ աշխարհով ճանաչելի դարձնելով նպատակով 15 տարի շարունակ կոմպոզիտորի ծննդյան օրը հունիսի 6-ին Երևանի մեջ կմեկնարկի անոր անվան միջազգային երաժշտական մրցույթը, որուն այս տարի պիտի մասնակցի 30 երաժիշտ 12 երկիրը։ Մրցույթին, որ տեղի ունենա մինչև հունիսի 14-ը, Խաչատրյանի և այլ ստեղծագործողներու քորձերը պիտի ներկայացնեն դաշնակահարները, ընդդրվել է 30 մասնակից։ Ընդգրկվել են Չինաստանեն, Հայաստանեն, Ռուսաստանեն, Ուկրաինայեն, Ամերիկա Միացյալ Նահանգներեն, Հյուսիսային Կորեայեն, Թայլանդեն և այլ երկիրները երաժիշտներ, որոնք կներկայացնեն տարբեր կատարողական դպրոցներ։ Մրցույթի նպատակը Խաչատրյանի ստեղծագործությունները հանրահռչակելն է, ասել է Փարադոնի գազմկոմիտեի ղեկավարը, ինչպես նախորդ, այնպես էլ այս տարի մրցույթը կկատարվի 3 փուլով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։
Հաջորդին ձեզի կներկացնենք Սայաթ-Նովա շուղական համույթ «Ալմաստը շողում է» ստեղծագործությունը։Հայաստանի Հանրապետության Հայաստանի Պետական Հեռուստատեսության Վաստունական Գայքեչյան, մնացեք խաղաղությամբ։